Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան խոհանոցն է։ Հիշեցնեմ, որ մենք սկսել ենք մի շարք խոհանոցի ներկայացման, որը վերաբերվում է Շիրակի մարզի խոհանոցին։ Եվ եթե դուք միշտ դիտեք մեր հաղորդումները, դուք նույնպես կծանոթանաք Շիրակի մարզին բնորոշ բոլոր կերակրատեսակները։ Դրանք մոտորապես վերականգնված առայժմ 50-ի եւ 50-ի 60-ի արանքում այսպես տատանվում են, բայց իհարկե այդ հավաքչությունը երբեք չի դադարում, այնպես որ բարեկամներ մենք հավաքագրում ենք, հավաքագրելու ենք, շարունակելու, որովհետեւ խոհանոցը մի այնպիսի ստատիկ վիճակ չէ, որ ասեք մի տեղ դրված է, գնացինք, հավաքագրեցինք, պատրաստեցինք եւ վերջ։ Դա զարգացման մեծ պոտենցիալ ունի, օր առ օր ավելանում են այն կերակրատեսակները, որոնք կարող են լրացնել մեր ազգային խոհանոցը, որովհետև եթե մի հայ խոհարար օգտագործելով տեղական բնամթերք եւ օգտագործելով մեր ազգային խոհանոցի բնորոշ յուրահատուկ տեխնոլոգիաները նոր կերակուր է ստեղծում, դա նույնպես կարող է լրացնել մեր ազգային խոհանոցի այդ թիվը։ Այսօր մենք պատրաստելու ենք Շիրակի պոչով չանախ կերակրատեսակը։ Չանախ բառը վերաբերում է չանախչի, այսինքն բրուտագործ, իհարկե հայերեն չի, բայց բրուտին չանախչի, այսպես չանախ պատրաստող էին ասում, օգտագործելու ենք հետևյալ մթերքները։ Նախորդ նշեմ, որ Շիրակի մարզին բնորոշ երկու տարբերակ առայժմ մեր հայտնաբերած երկու տարբերակ գոյություն ունի պոչով չանախի, որոնցից մեկը բանջարեղեններով է, իսկ մյուսը ընդեղենով։ Այսօր մենք պատրաստելու ենք բանջարեղենով տարբերակը, օգտագործելու ենք լոլիկ, տակդեղ, սմբուկ, կանաչ լոբի, գլուխսող, կանաչների տարբեր տեսակներ, կարտոֆիլ, սոխառած ենք պատրաստելու եւ օգտագործելու ենք ցլիկի պոչ։ Պոչը արդեն եփվում է, հարկավոր է եռացող ջրի մեջ երկար եփել պոչը, ինչու ենք մենք նախորոք եփել, որովհետև այդ process-ը շատ երկար է, մոտավորապես 2 ժամ պոչը եփվում է, լավ կլինի, եթե մեկ եռացած ջուրը թափվի, նորից սկսվի եռացող ջրի մեջ, իսկ մնացած ընթացքը մենք միասին հիմա կպատրաստենք։ Նախորոք պատրաստում ենք սոխառած, առատ սոխառած, սոխառածը պատրաստելուց հետո կտրատելու ենք բանջարեղենները նշածս, շատ հետաքրքիր մի երևույթ կա, ընդհանրապես շիրակցիների, մեր Շիրակի հայրենակիցների մասին մենք շատ ենք խոսում, որ շատ հպարտ են իրենց բնաշխարհով եւ դա շատ լավ է եւ մեկ-մեկ ասում ենք, այսպես ասենք, պարծենում են, չէ՞։ Ես այլ ոլորտներին չեմ անդրադառնա, բայց խոհանոցի մասով կարծում եմ, որ իրենք հենց ունեն այդ պարծենալու նյութը, որովհետև Շիրակի խոհանոցը մի անկրկնելի խոհանոց է, հարգելի հեռուստադիտողներ։ Երկու կճուճի մեջ ենք պատրաստելու, դրա համար սոխառածը մի քիչ առատ պատրաստենք։ Տապակը տաքանալուց հետո յուղ կավելացնենք, իսկ մենք միշտ օգտագործում ենք բոյարսկոյե տապլյոնը, այսինքն հալված յուղ, բոյարսկոյե։ Լավ համեղ կերակրատեսակը, ինչպես միշտ նշում են մեր մարզերում, յուղը պետք է առատ լինի, չէ՞։ Շատ է խոսվում յուղի որակի, քանակի, օգտակարության մասին։ Կտրատենք արդեն բանջարեղենները, կարտոֆիլ ենք օգտագործելու։ Շատ է խոսվում ընդհանրապես կարտոֆիլի օգտագործման, նրա մեր խոհանոցում դերակատարության մասին, բնական է կարտոֆիլը էնդեմիկ հայկական մթերք չէ, բայց արդեն բազում տարիներ արդեն խիստ պահանջարկ ունեցող եւ արդեն մեր խոհանոցում, այսպես ասած, իր
կարգավիճակը ստացած մթերք է, այնպես որ երբ որ մենք խոսում ենք ազգային խոհանոցի մասին, շատ մարդիկ մտածում են, որ այն մթերքները, որոնք որ օգտագործում են, զուտ էնդեմիկ են, պիտի լինի հայկական, այսինքն մեր բնաշխարհին բնորոշ, բայց պիտի չմոռանալ, որ միշտ մթերքների տեղայնացման գործընթաց է ընթացել եւ ընթանում է, եւ այս կամ այն նոր մթերքը տեղայնացված ներառելով մեր ազգային խոհանոց, դա վնաս չէ, այսպես ասենք, պարզ, այլ հարստացնում է մեր խոհանոցը, այնպես ինչպես այլ երկրների խոհանոցի մասին կարող ենք խոսել, սմբուկ ենք օգտագործելու, սմբուկը, տեսեք, կարող ենք լրիվ մաքրել կեղևից, կարող ենք շերտերով մաքրել, սմբուկի կեղևը շատ հարուստ է օգտակար նյութերով, այնպես որ մի քիչ կարող ենք թողնել շերտ, դաղվեց յուղը, սոխը հիմա կավելացնենք, այս ձայնը հենց լսեցիք, ուրեմն սոխառածի պատրաստման ձևը ճիշտ ենք ընտրել, ջերմաստիճանը, շատ կարևոր է, յուղը դաղված վիճակում սոխը ավելացնել, եւ շատ դեպքերում, երբ որ մենք կանգնում ենք մի փաստի առաջ, որի ժամանակ հատկապես երիտասարդները խուսափում են սոխով պատրաստված կերակրատեսակներից, մեծ մասամբ սա ոչ ճիշտ օգտագործման արդյունք է։ Կտրատենք նաև կանաչ լոբին, ծայրերն ասպես հեռացնում ենք, ասում են թելով լոբի, չէ՞։ Այսինքն կողքից թել կա, բայց սա մատաղաշ լոբիներ են, այնպես որ մենք կարող ենք ուղղակի ծայրի մասերը պոկել։ Տակդեղ կտրատենք։ Կարող ենք օգտագործել տարբեր գույների տակդեղներ, ապահովելու համար գունային գեղեցիկ գաման, անենք սերմերը, դեղին էլ օգտագործենք, հիշենք, որ կերակրատեսակը պիտի գրավիչ լինի նաև իր ինչով, տեսքով, ես հիմա կտրատում եմ այն ձևով, որ այդ նյութը, որ մենք նշեցինք հավաքագրել ենք, նյութում գրված է խորանարդների, սա այսպես, սոխառածը, ամենակարևոր բանն է սոխառածը, սա էլ մեր տակդեղները, սոխառածն արդեն պատրաստ է, հիմա ինչ ենք անում սոխառածի հետ։ Թողնենք դեռ իր տաքության որոշակի ժամանակաշրջան դեռ տապակվի, որովհետև տեսեք սպիտակ մասեր մնացել է։ Սա է լոլիկը, վերջ մենք ունեցանք բոլոր մթերքները, հիմա կճուճի, այսինքն չանախի մեջ սկզբից դնում ենք սոխառածը, իր յուղով օգտագործելու ենք մենք խառը կանաչի։ Այստեղ մի հանգամանք կա, որը ես ուզում եմ ուղղակի հուշել ձեզ,
Օգտագործելու ենք նաև սև ու կարմիր պղպեղներ։ Եվ այս սև ու կարմիր պղպեղները մենք կարող ենք կանաչիով հագեցնել կամ կանաչին հագեցնել սև ու կարմիր պղպեղի բնորոշ համերով եւ ստանալ մի յուրահատուկ համեմունք, աղը կարող ենք նաև այստեղ ավելացնել։ Եվ մի քիչ ուղղակի խառնելու նման այսպես ստացանք մի ընդհանուր համեմունք։ Հերթով պիտի շարենք բանջարեղենները։ Շատ կարևոր է բանջարեղենների հերթականությունը, այսինքն շերտերը, որովհետև այնուամենայնիվ չնայած որ միասին են պատրաստվելու, բայց շատ կարևոր է այս կամ այն մթերքի, թե որ մթերքի է հպվում, հենց ջեռոցում դա մեծ նշանակություն ունի համերի փոխանակման հետ կապված։ Սոխարած վրա տակդեղ ավելացրինք, տակդեղի վրա մի քիչ այս կանաչից կամ ասենք ինչպես նշեցինք ընդհանուր համեմունքից կավելացնենք, լցնենք կարտոֆիլը, սմբուկը շարենք, օգտագործելու ենք խաշված պոչ, ահա և խաշված պոչը, մսերը տեղադրենք, պարզ է, որ պոչի վրա առանձնապես այդպես շատ միշտ չի լինում, բայց հենց յուրահատկությունը պոչի այն է, որ միսը համեղ է, ոսկորի հետ, արգանակի հետ խառնվելով լավ համադրություն է ստացվում, ինչ մնաց լոլիկը։ Հիմա մի քիչ ավելացնենք արգանակ։ Տեղադրենք այս յուրահատուկ կափարիչները։ Այսպես եփելու ընթացքում այդ ջերմային ճշմարան տակ համերի համադրությունը, գոլորշու համադրությունը շրջանառություն է կատարելու եւ այդ ազատ տարածքը, որ գոյացավ կափարիչի եւ կճուճի մոտ, դա մեզ շատ անհրաժեշտ է։ Իհարկե հնում պատրաստվել է թոնիրում, բայց մենք հիմա կօգտագործենք ջեռոցը։ Սպասենք 2.5 ժամ եւ այս ճկնաղ կերակրատեսակը արդեն պատրաստ կլինի եւ միասին կմատուցենք։ Բարեկամներ, անցավ 2.5 ժամը եւ մենք տեսնենք, թե ինչ է կատարվում հիմա ջեռոցի մեջ։ Ջեռոցի մեջ կատարվում է այն, ինչ նախատեսել ենք։ Կերակուրը գոլորշի։ Տեսեք, նստել է արդեն, ուրեմն այստեղ շատ կարևոր մի հանգամանք կա, մատուցելուց առաջ վերջի համը ինչով որ մենք ուզում ենք մեր միտքը փոխանցել ճաշակողին, վերջում ենք դնում, այսինքն համեմունքը, բայց մինչ այդ մեր սովորության, մեր ավանդույթի համաձայն տաղավար հրավիրենք Աննա Մաթևոսյանին, մեկ կերակուրը կմատուցենք այնպես, ինչպես մատուցվել է, երկրորդը տեսնենք, թե ինչպես պիտի մատուցի Աննան։ Աննա, խնդրեմ։ Ողջույն, ինչպես ես։ Շատ լավ։ Գյումրվա հոտերից ճիշտ ասած ախորժակը զբացվեց։ Գյումրվա պոչով չանախն ենք պատրաստել, այսպես ես մատուցելու եմ։ Եվ դու
Տեսնենք թե ինչ ես մտածել։ Խնդրեմ քեզ կերակուրը։ Ընտրեմ մատուցվող ասեն։ Եվ տեսնենք, թե ինչ մսակտորներ ունենք այստեղ։ Ունենք պոչի կտորներ։ Մինչ Աննան կտեսնի, թե որ կտորները հարմար, որպեսզի տեղադրի այլ ափսեի մեջ, ես նշեմ, որ ազգային խոհանոցների յուրահատկությունը ոչ միայն պատրաստող կերակրատեսակների մեջ է, այլ նաև մատուցման ձևերի, այլ նաև համեմունքի օգտագործման, այս կամ այն այսպես կծվի, թթվի եւ այլն այդ համերի օգտագործման մեջ է տարբերությունը եւ քանի որ ուղղակի կենսաբանական պահանջ է շոկ երկրներում աղի եւ կծվի շատ օգտագործելը, շատ դեպքերում մեր խոհանոցի մասին մի թյուր կարծիք կա, որ շատ կծու չենք օգտագործում, բայց այստեղ պետք է հաշվի առնել մեր ընդհանրապես սեղան գցելու մշակույթը։ Եթե մտովի պատկերացնենք, բոլոր մեր սեղաններին, մեր հասկերույթների ժամանակ առկա է թարմ կանաչիով եւ թարմ կծուպաղպեղով ափսեն։ Այսինքն այն համերը, այդ ու նաև կծվի մեր պահանջը մենք լրացնում ենք օգտագործելով թարմ կծու պղպեղ։ Կերակրի մեջ մենք ամբողջ այդ համերը չենք հաղորդում, այլ առանձին ափսեով դնում ենք եւ ճաշակողը կարող է ինքը իր քիմքին վայել, պատրաստի եւ համեմի իր կերակուրը։ Կարծում եմ այս չափաբաժինը բավական է։ Պոչիկները, այո։ Փորձեցի մի ափսեի մեջ տեղավորել այն բոլոր մթերքները, որը մենք օգտագործել ենք, տեսանելի ունեն։ Հիմա փորձենք դեկոր ինչ-որ մտնել։ Ես հնագույն ձևը մի քիչ կերասկացնեմ, այսպես էլ կմատուցենք մենք։ Եվ ինչպես նշեցիք կծվի մասին, ձեր տեղեկությունը, ես որոշեցի, որ կարելի է կերակուրի հետ նաև առանձին կծու ինչ-որ պղպեղ դնել, ցանկացողը, եթե կծվակեր է, կծու ցանկանում է, կարող է ավելացնել նաև։ Շատ լավ, նախ շարաբը քեզ ընտրեմ։ Հնում բոլոր պատղից ստացվող հյութերը կոչվում են շարաբներ, շարաբ։ Բառի ծագումնաբանությունը չեմ կարող հիմա փոխանցել ձեզ, հարկ եղած դեպքում կուսումնասիրենք, բայց հայկական միջավայրում նույնպես շարաբներ էին կոչում, նռան շարաբ, դո շարաբ, այսինքն այն պտուղները, որոնց որ պատրաստվում էր։ Կարծում եմ ավելի ճիշտ է այս պարագայում օգտագործել նաշարաբներ, որոնք թարմքանված մրգերից ենք ստանում, զերծ մնանք ապազգային սոուսներից եւ փորձենք ինքներս սարքել, ինքներս ունենանք մեզ համար սոուսներ, որով կարող ենք գեղեցիկ տեսք տալ մեր կերակուրին։ 5 րոպե ունի պահպանման ժամկետը, բայց նայեք այսպեսի մի հետաքրքիր բան ասեմ։ Կերակուրը, որ ես եմ պատրաստել, ունի պահպանման 5 րոպե ժամկետ։ Կերակուրը, որ դուք եք պատրաստել եւ մատուցել կավի այդ կճուճի մեջ, չանախի մեջ, ունի 10 րոպե պահպանման ժամկետ, որովհետեւ կճուճը, որը որ տաք վիճակում ջեռոցից հանում է, շատ երկար ժամանակ պահում է նրա ջերմությունը։ Մատուցման ջերմաստիճանը։ Այո, մատուցման ջերմաստիճանը 10 րոպե, 65-ից 70 աստիճանում ենք մատուցում, որպեսզի այդ համերը մենք կարողանանք ճիշտ զգալ, քանի որ մեր լեզվի վրայի ռեցեպտորները համերը ավելի լավ ճանաչում են մեր մարմնի ջերմաստիճանին մոտ գտնվող ջերմություն ունեցող մթերքները եւ դրա համար տաք կերակուրները սովորաբար մատուցում են 65-ից 70 աստիճան ունեցող ջերմությունը։ Իսկ ինչով կարելի է ճաշակել։ Խորհուրդ է տրվում ճաշակել կարմիր անապակ գինով։ Սա էլ մեր կողմից։ Իհարկե բարձր տրամադրությամբ։ Տավարի պոչ 4 բաժնի համար։ Տավարի պոչ 800 գրամ, սմբուկ 240 գրամ, քաղցր թարմ պղպեղ 160 գրամ, լոլիկ 400 գրամ, կարտոֆիլ 320 գրամ, կանաչ լոբի 240 գրամ, գլուխ սոխ 240 գրամ, խառը կանաչի 60 գրամ, յուղ 16 գրամ, սև պղպեղ 8 գրամ, կարմիր պղպեղ 8 գրամ։ Բարի ախորժակ։
Այսքանն ենք պատրաստել ձեզ համար հարգելի հեռուստադիտողներ, նորից եղեք մեզ հետ, ուշադրությամբ հետևեք մեր հաղորդումներին, մենք սկսել ենք մի շրջան, որի ժամանակ մատուցելու ենք ձեզ, ցույց ենք տալու ձեզ Շիրակի բնորոշ խոհանոցը, Շիրակի վերականգնված խոհանոցը։ Մեր կարևոր նպատակն է, որ մենք միասին պահպանենք մեր ազգային արժեքները։ Հետևեք մեզ եւ միշտ կլինենք միասին։ Ստեսություն բարեկամներ։